Հաղորդություն ձեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն, թող Տիրոջ Սուրբ Հոգին այսօր հպի մեզ բոլորիս, որպեսզի մեր սրտերը նորոգվեն, նոր կյանք ստանան և մեր հայացքը ուղենք դեպի Քրիստոսին։ Փառք Տիրոջը այս ամեն ողորմությունների համար։ Ես ուզում եմ այսօր խոսել մի համարի շուրջը, որը շատ շատերին է հետաքրքրում, և այս համարի պատասխանը ես այնպես չէ, որ միանգամից եմ ստացել, հապա որոշ տարիներ հետո ինձ համար այս հարցը շատ անհասկանալի է եղել, ես շատերին եմ հարցրել, բայց պատասխան չեմ ստացել։ Վերջը մի օր Տերը ինձ այս հարցի մասին խոսեց և ես հասկացա։ Ուրեմն Հակոբոսի թուղթ, երկրորդ գլուխ 13 խոսքը. «Վանսի դատաստանը անողոր պիտի լա անոր, որ ողորմություն չներ, և ողորմությունը կպարծենա դատաստանի դիմաց»։ Ողորմությունը կպարծենա դատաստանի դիմաց։ Հետաքրիր է, սիրելի եղբայրներ, քույրեր, ես միշտ ասենք այդպես հարց առաջացել էլի, ի՞նչ է նշանակում, որ ողորմությունը կպարծենա դատաստանի դիմաց։ Արդյոք դա նշանակում է, որ բոլոր դեպքերում ողորմությունը հաղթելու է և դատաստան չի լինելու, ո՞նց հասկանանք, մարդիկ պետք է ողորմություն գտնեն ու բոլորը փրկվեն, բայց մենք գիտենք, որ դա այդպես չի, ապա ինչն աստեղ մեզի գցում կասկացի տակ։ Եթե ողորմությունը պարծենում է դատաստանի դիմաց, հապա ինչպես հասկանանք, որ մարդը նաև դատաստանի տակ է ընկնում և դժոխք է գնում։ Չէ՞ որ մարդիկ կան, որ գնում են դժոխք և մարդիկ կան, որ գնում են դրախտ։ Եթե ողորմությունը ավելի մեծ բան է դատաստանից, դա նշանակում է, որ որևէ մեկը չպետք է գնա դժոխք, բայց այդպես չի, ուրեմն այստեղ առաջանում է հարց, ապա սա ի՞նչ է նշանակում։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես կաշխատեմ այս խոսքը այնպես ասել, որ հասկանալի լինի մեզ բոլորիս, և սա մեզ դա հոգևոր որևէ օգուտ։ Նախ ասեմ եղբայրներ, քույրեր, որ մարդը, Ադամը, երբ որ կերավ այդ պտուղից, դուք բոլորը գիտեք, ընկավ մահվան մեջ, Ադամի ներսում, ուրեմն գոյություն ունեցավ, Ադամի ներսում տեղավորվեց մեղքը, և այդ մեղքը մարդուն տանում է մահվան։ Բոլոր մարդիկ ծնվում են մեղքով, և մեղքը տանում է մահվան։ Այսինքն, եթե որևէ մի բան չլինի, եթե որևէ մի միջոց չլինի, բոլոր մարդիկ, իհարկե, խոսքը չի վերաբերվում ֆիզիկական մահը, ֆիզիկական մահը բոլորն ունեն, թե հավատացյալ, թե անհավատ, բայց որ մենք ասում ենք մեղքը տանում է մահվան, նկատի ունենք երկրորդ մահը նաև, չէ՞ որ նկա նաև երկրորդ մահ, հավիտենական մահ, որ Աստծուց հավիտենական բաժանում է նշանակում։ Հիմա դրամար սերի եղբայրներ, քույրեր, մենք մի բան պետք է հասկանանք նաև հետևյալը, որ մարդը կարող է, ասենք, առօրյա կյանքում ինքը, քանի որ կերել է բարին ու չարը գիտնալու ծառի պտուղից, կարող է հասկանալ, որն է բարին, որն է չարը, որն է լավը, որն է վատը, այսպիսի բաներ կարող է հասկանալ, կարող է հասկանալ, որ սխալ է գործել կամ ճիշտ է արել, բայց մարդը չի կարող հասկանալ մի կարևոր բան, որ ինքը կորսված է։ Այսինքն այն մարդը, որը դեռ չի լուսավորվել Սուրբ Հոգու լույսով, նա երբեք չի կարա հասկանա, որ ինքը կորսված է։ Ցանկացած մարդու հարցրեք, ոչ ոք չի ասի, որ ես կորսված եմ, կասի ինչ ա եղել, որ ես շատ բարի գործեր ունեմ, ես ունեմ, ես ունեմ, այսինքն չի մտածի, որ ինքը երբ որ մեռավ, մեռնելուց հետո էլ նաև գնալու է հավիտենական կորուստի։
Միայն Սուրբ Հոգու լուսավորության դեպքում է, որ մարդը հասկանում է ոչ միայն, որ սխալ է արել կամ ճիշտ արել, այլ հասկանում է, որ ինքը կոստված վիճակ ունի. Դրա համար Ղուկասի 19-րդ գլխում, երբ որ Զաքեոսը ծառն էր բարձրացել Հիսուսին տեսնելու համար, Հիսուսը երբ որ գնաց Զաքեոսին տունը և այնտեղ Զաքեոս որ ասաց, ես պատրաստ եմ, ում որ զրկել եմ, չորեք պատիկը հատուցան եմ, և իմ ստացվածից կեսը աղքատներին տամ։ Այդ ժամանակ Տերը ասեց, ասիկա էլ Աբրահամի որդի էր, և հետո ասեց, մարդու որդին, համարը կարամ ասեմ, որպեսի ավելի, Մարթևոսի 19-րդ գլուխ, Ղուկասի 19-րդ գլուխ, ուրեմն համարը հետևյալ է, ասեմ, 19-րդ գլուխ, 10 խոսքը, վասի որդին մարդով եկավ, որպեսի կորսվածը փնտրե ու փրկե, որդի մարդով եկավ, որպեսի կորսվածը փնտրե ու փրկե, այսինքն, ինչ ասա նշանակում, կորսվածներին փնտրելու համար է, ուրեմն մարդիկ կորսված են, և դրա համար էլ Հիսուսն եկել է կորսվածին փնտրելու և փրկելու համար։ Ուրեմն, եթե մենք ասենք, չունենանք միջոց, Քրիստոսին չդիմենք և Քրիստոսով չունենանք փրկությունը, մենք հավիտենական կորսված վիճակ ունենք։ Հիմա, դրա համար սիրելներս, ես ուրեմն սրա հետ էս համարի հետ, նաև մի երկու-երեք համար էլ Ψαλμոսներից կարդամ, որ նույն միտն են կարծես թե արտահայտում։ Ուրեմն Վասնի դատաստան անողորմ պիտի լա, անոր որ ողորմություն չներ, և ողորմությունը կպարծենա դատաստանի դեմ։ Սրան զուգահեռ կարդանք 36 Ψαλμոս 5-րդ խոսք, և 57 Ψαλμոս 10-րդ խոսք, և 100 Ψαλμոս 4-րդ խոսք, ուրեմն 36 Ψαλμոս 5-րդ խոսքը, 36-5, լսեք ինչ ասում, ով տերքու ողորմությունըդ մինչև երկինքը կհասնի, ու քու ճշմարտությունըդ մինչև ամպերը, ով տերքու ողորմությունըդ մինչև երկինքն է հասնում, բայց քո ճշմարտությունը մինչև ամպերը, որն է բարձր, ամպերը թե երկինքը, երկինքը ավելի բարձր է, չէ, բայց ինչի ասում, քո ողորմությունները մինչև երկինքն է հասնում, այսինքն ավելի բարձր է, ու քո ճշմարտությունը մինչև ամպերն է, կարդացողին թվում է, թե Աստված իհարկե և ողորմած Աստված է, և ճշմարիտ Աստված է, կարդացողին թվում է, թե Աստծո ողորմությունը ավելի մեծ է, քան Աստծո ճշմարտությունը, բայց սա այդպես չի, սա դա այդ չի նշանակում։ Եվ նույն միտքը, բայց մի փոքր էլ հաջորդ համարն էլ կարդամ, մի երկու խոսք էլ ասեմ, լրացնենք առաջ։ Իսկ հաջորդ համարի մեջ ասում է, քո արդարությունը թզոր լեռներու պես է, քո արդարությունը թզոր լեռներու պես է, հետաքրքիր է եղբայրներ քուրեր, իսկ և հաջորդ համարը, տեսեք ինչ ասում, քո արդարությունը թզոր լեռներու պես է, քո իրավունքը մեծ անդունդ մնե, մարդիկ ու անասունները դու կապրեսնես, թվում է, թե իրար հետ անկապ ինչ-որ խոսքեր են, որ կապ չկա, քո արդարությունը թզոր լեռներու պես է, ինչ ասա նշանակում, որ քո արդարությունը թզոր լեռներու պես է, այսինքն Աստծո արդարությունը, Աստծո ճշմարտությունը շատ ուրեմն խորն է, անքննելի է, Աստծո ռուսերենում գրած է սուջի, այսինքն դատաստանները քո, Աստծո դատաստանները անքննելի են, նրա ճամփաները անիմանալի են, ուրեմն Ռոմեացի 11-րդ գլուխ 33 խոսքում այդ մասին գրված, որ Աստծո ճանապարհները անիմանալի ու անքննելի են, եղբայրներ քուրեր, դրա համար այստեղ նաև ասում է, որ քո իրավունքը մեծ անդունդ մնե, ինչ նշանակում քո իրավունքը մեծ անդունդ մնե, այսինքն հետաքրքիր է այստեղ, որ ասում է, որ քո իրավունքը կամ քո արդարությունը, այսինքն անդունդի նման այնքան խորն է, ծովի օվկիանոսի հատակի պես է, այնտեղ այնքան գաղտնիքներ կան,
Այսինքն Աստծո դատաստանների մեջ, Աստծո իրավունքների մեջ, Աստծո գործերի մեջ այնքան խորն ու գաղտնի բաներ կան, որ մենք չենք կարող իմանալ։ Դրա համար ասում է Պողոս Առաքյալը Հռոմեացի 11-րդ գլուխ 33 համարից, որ ասում է, ով որ անքննելի են Աստծո ճանապարհներն ու անմանալի են նրա գործերը, ով կարող է քննել։ Բայց մենք շատ հաճախ ինչ ենք անում, բառաս քննում ենք, այս մարդը գնաց դրախտ, այն մարդը գնաց դժոխք, չգիտեմ ինչ, մենք մեր կարծիքն ենք ասում, քննում ենք, ու էլ չենք ասում, որ Աստծո դատաստանները անքննելի են։ Գրված է այդպես, եթե անքննում են, դու ոնց ես քննում։ Ուրեմն, եկեք մեր, ոնց ասած, մենք մեր լեզվին սանս դնենք, ամեն մեկին չվերագրենք այն, ինչ որ մենք հասկանում ենք, ինչ որ մենք գիտենք։ Հիմա եղբաներ քուրեր, նույն բանը, որ ասենք, քո ողորմությունդ մինչև երկինքն է ասնում, և քո ճշմարտությունդ մինչև ամպերը, ես որպեսզի չկարդամ ժամանակի պատճառով, նույն միտքը ասվում է նաև 57 ծաղմոս 10-րդ խոսքում և 100 ծաղմոս 4-րդ խոսքում։ Հիմա հարց, ինչ հանշանակում ողորմությունը պարտենում է դատաստանի դեմ։ Արդյոք հանշանակում է, որ եթե մարդում կա երկու հնարավորություն, դատել թե ողորմություն անել, այս խոսքից ողորմությունը պարտենում է դատաստանի դիմաց, նշանակում է, որ չպետք է դատել, հապա պետք է ողորմություն անել և դատաստան չանել։ Բայց նորից եմ ասում, դա կնշանակի, որ մարդիկ չդատվելով պիտի գնան բոլորը դրախտ, իսկ դա այդպես չի, մենք գիտենք։ Հիմա սիրելիներս, բայց եթե նայենք հիմա կոնկրետ օրինակ, երբ որ Ադամը դրախտում մեղ գործեց, Ադամը մեղանչեց, կերավ այն պտուղից, որ Աստված ասել էր մի կեր, ինչ կատարվեց Ադամի հետ։ Ադամին Աստված դրախտից դուրս արավ, չէ՞, փակեց, կենաց ծառի ճանապարհը փակեց, ոչ միայն դուրս արավ, այլ նաև զրկեց կենաց ծառի կենաց ծառից ուտելու իրավունքից էլ զրկեց։ Եվ ասավ, եւ ոցեղեն սուրը դրեց, ասավ, չլի թե հանկարծ Ադամը ձեռքը մեկնի, կենաց ծառից ուտի եւ ապրի հավիտյան։ Ուրեմն զրկվեց։ Հիմա եթե ողորմությունը ավելի բարձր էր, քան թե դատաստանը, այդ դեպքում ինչու Աստված դատաստան արեց, ինչու Աստված զրկեց, ինչու Աստված պատժեց Ադամին, դե թող չպատժեր։ Ուրեմն այստեղ շատ նրբություններ կա, եղբաներ քուրեր։ Ուրեմն Ադամը ոչ թե ողորմությունը ստացավ, այլ դատվեց Ադամը և դուրս վռնդվեց Եդեմական պարտեզից։ Ադամը մեռավ և բացի այդ, մինչև ֆիզիկական մեռնելը, նա նաև ընկավ անեծքի տակ։ Ծննդոց 3-րդ գլխի մեջ մենք կարդում ենք 11-ից 20 համարներում 5 անգամ 5 անեծք եղավ։ Աստված երկիրը անիծեց, Աստված կնոջ անիծեց, քո ուրեմն ծննդյանը ցավերը խիստ շատ լա, օձին անիծեց, որ ասում Անիկա, քո կարշապարատ պիտի կբանանի, կծի, իսկ դու նրա բանը զարկես, գլուխը ջախջախես, խայթի պիտի քո կարշապարը եւ այլն։ Այսինքն բոլոր շատ անեծներ եղավ երկրի վրա։ Ուրեմն ողորմությունը պարտենում է դատաստանի դեմ, չի նշանակում, որ մեղանցող և դատի արժանի մարդուն չեն դատում, հապա ողորմություն են անում, սա չի նշանակում։ Երկրորդ օրինաց 7:12-ում ասում է, որ երկրորդ օրինաց 7:12, ուստի եթե այս դատաստանները լսելով զանոնք պահես ու իգոր տնես քո Տեր Աստված արքեզի համար հու հայրերուդ երդու մրած ուխտը ու ողորմությունը պիտի պահե։ Ուրեմն եթե դու դատաստանները պահես, հետարքիրա, օրինաց 7:12, եթե դատաստանները պահես, այսինքն ճիշտ դատանես, այդ դեպքում ողորմությունը քո վրա կհասնի, այդ դեպքում քո հայրերու տրած ուխտը ու ողորմությունը պիտի պահես։ Զաքարիա 7:9-ում կարդում ենք, Զորաստերը այսպես խոսեցավ ուսալ, արդար դատաստան տեսեք, և ձեզ մի ամեն մեկը իր եղբորը ողորմություն ու գթություն ունե։ Հետաքրքիր է, չէ, երբ որ դատաստանի ես հանդիպում, անպայման կողքը ողորմություն ու գթություն է լինում։ Ուրեմն Զաքարիա 7:9-ը նորից եմ կարդում, Զորաստերը այսպես խոսեցավ ուսալ, արդար դատաստան տեսեք,
Ես ձեզ մի ամեն մեկի եղբորը ողորմությունը գտությունը նայ։ Համասմա դատաստան արդար տեսեք, համել ասմա ամեն մեկի եղբորը ողորմությունը գտությունն է։ Ինչու է պետ դատաստանը եղբաներ քուրեր։ Եթե ողորմություն կա, ինչու է պետ դատաստանը։ Ինչու պետքա դատաստան լինի։ Այսինքն եղբաներ քուրեր, դատաստան դա նշանակում է, որ Աստված դատապարտում է մեղքը։ Աստված ոչ թե մարդուն է դատապարտում, այլ մեղքին է դատապարտում։ Քանի որ Աստված արդար է, ուրեմն չի կարող արդարությունը մի կողմ դնել ու հանցավորին չդատապարտել։ Աստված եւ արդար է, եւ Աստված ողորմած է։ Այս երկու հատկությունները, Աստված ճշմարիտ Աստված է, Աստված ողորմած Աստված է, այս երկու հատկությունները մեկը մյուսից մեծ ու փոքր չեն, մեկը ավելի մեծ չի, քան մյուսը։ Աստծո արդարությունը չի կարող զիջել իր տեղը ողորմության, և հակառակը, ողորմությունը չի կարող իր տեղը զիջել արդարությանը։ Երկուսն էլ Աստծո էությունն են։ Տեր Իսուսը դատապարտում էր փարիսեցիների անարդար վերաբերմունքը, երբ որ նրանք աշարք էին առնում դատաստանի մեջ և չէին ցուցաբերում արդարություն։ Չեմ կարդում ժամանակի պատճառով, Մատթեոս 23:23, Մատթեոս 23:23-ը։ Հարց հիմա, վերջապես ինչ է նշանակում, որ ողորմությունը պարծենում է դատաստանի դիմաց։ Եկեք դրա համար կարդանք Ղուկասի ավետարանի 23-րդ գլուխ 39-ը խոսքում։ Ղուկաս 23:39-ը, այն ավազակներից մեկի մասին է, կախված Հիսուսի հետ խաշված ավազակներից մեկի մասին։ Ուրեմն Ղուկասի 23:39-ը այսպես է ասում. Եվ այն կախված չարագործներին մեկը հայհոյություն կներ, անոր ու կսեր, եթե դու Քրիստոսն ես, ազատեք ու անձդ ու մեզալ։ Ուրեմն Հիսուսի հետ երկու ավազակ խաշեցին, չէ՞, մեկը աշկոմը, մյուսը ձախկոմը։ Այդ ավազակներից մեկը հայհոյում էր, ասում էր, եթե դու Քրիստոսն ես, քեզ էլ ազատի մեզ էլ։ Իսկ մյուս ավազակը ինչ էր ասում, երկուսն էլ խաշված վիճակի մեջ են։ Բայց մյուս ավազակը պատասխան տվել Ժանիկա հանդիմանելով ասավ, դու Աստծուց մեջ չես վախնար, որտեղ նույն դատապարտության մեջ ես, ու մենք իրավունքով, քանզի ահա մեր երասներուն արժանավոր հատուցումը կառնենք, բայց ասիկա գեշպան մտցրավ, և ասավ Հիսուսի, Տեր, հիշեզ ես, երբ քո թագավորությունովը գաս, Հիսուսը ասավ անոր, ճշմարիտ կսեմ քեզի, դու այսօր ինձի հետ դրախտին մեջ պիտի լաս։ Շատ հետաքրքիր է, եղբաներ քուրեր, երկուսն էլ ավազակ էին, երկուսն էլ չարագործ էին, բայց մեկը Հիսուսի մասին մի կարծիք հայտնեց, իսկ մյուսը մյուս։ Ուրեմն, երբ որ այս ավազակը, այս երկրորդ ավազակը, երբ որ նա խաչի վրայի այս ավազակը ընդունեց իր մեղքը, ասավ, ուրեմն, մենք իրավունքով ենք այստեղ, իրավունքով են մեզ խաչը հանել, այսինքն մենք արժանի ենք դրան, այդ պատիժին արժանի ենք։ Իսկ ինքը Հիսուսի համար, իսկ ինքը ոչ մի բան չի արել, նա իրավունքով չի, նրան խաչել են։ Եղբաներ քուրեր, բայց մենք տեսնում ենք, որ խաչի վրայի երկու ավազակներն էլ դատապարտվեցին, երկուսն էլ խաչեցին և երկուսն էլ մահացան։ Մահվան դատաստանը, դատաստանը կատարեց իր գործը, դատաստանը իր գործը կատարեց և վերջացավ։ Մահը մինչև մահն է աշխատում, մեղքը մինչև մահն է աշխատում, մահացավ, պրծավ, գնաց, մեղքը այլևս չի կարող, ուշ չունի, երբ որ մարդը մահանում է, մեղքի ուշը վերանում արդեն։ Ուրեմն դատաստանը իր գործը կատարեց, բայց պարզվում է, որ Աստված նաև ինչ ունի, Աստված ողորմություն ունի։ Այն մի ավազակը այդ ողորմությանը չհասավ, բայց մյուս ավազակը, որը խոստովանեց, որ այո, ես արժանի էի մահվան, բայց այս մեկը ինչ արեց, ասենք այս արդարը ինչ արեց, ասենք երբ որ մարդը խոստովանեց, հասկացավ իր մեղքը, զգաց, որ ինքը իսկապես դատապարտության արժանի է, և ճիշտ են անում իր հետ, որ դատ են անում,
այդ դեպքում գործեց Աստծո ողորմությունը։ Ուրեմն ողորմությունը երբ է գործում եղբայրներ քույրեր։ Երբ որ մարդը ընդունում է իր մեղավոր վիճակը, հասկանում է, որ ինքը կորսված է, եւ դրա համար, երբ որ դա ինչ-որ մարդ է ուզում ալինես, ինչքան շատ մեղքեր է ուզում գործած դնես, բայց եթե դու հասկանում ես, որ դու մեղավոր ես եւ քո քեզ դրա համար են դատաստանը քո գլխին եկել է քո մեղքերի պատճառով, երբ որ դու դա հասկանում ես, այդ ժամանակ ինչ է տեղի ունենում, այդ ժամանակ վրա է հասնում քեզ Աստծո ողորմությունը։ Այսինքն ոչ թե ավելի մեծ ողորմությունը դատաստանից, այլ ուղղակի դատաստան ողորմությունը դատաստանից հետո է կատարվում։ Դատաստանից հետո է կատարվում։ Մինչև դատաստան չլինի, ողորմություն չի լինի։ Դրա համար ասում եմ, ողորմությունը պաշտենում է դատաստանի դիմաց։ Հետաքրքիր է, ես այդ պաշտենալ բառն էլ կարևոր է։ Ինձ պաշտենալ ես ասես մտածում էի, հիմա այս ողորմությունն է, այս դատաստանն է։ Դատաստանն է ողորմություն, հա, դատաստան, տեսար, դու արեցի քո գործը, բայց դրանից հետո այլևս ուրիշ բան չունես անելու, իսկ ես ողորմություն ես, ողորմում եմ այս մարդը հավիտենական կյանք ունենում, դրա համար պարծենում, ասում է, դե հիմա տենամեն ինչ ես ասում, դատաստան, ողորմած Տերը եղբայրներ քույրեր, ողորմած է, նա ոչ միայն մեզ դատում է, դատում է ինչի համար, դատում այն շամա, որ մենք ուղվենք Պողոս Առաքյալ առաջին Կորինթացին 11-րդ գլխի մեջ, մենք միշտ այս համարը կարդում ենք հաղորդության ժամանակ, ասում է, եթե ինքնից դատելու ըլլայինք, պիտի չդատվեինք, իսկ հիմա դատվում ենք, որպեսզի անոր հետ չդատապարտվենք, իսկ հիմա դատվում ենք և դատվելով խրատվում ենք Աստծո կողմից, որպեսզի նրա հետ չդատապարտվենք։ Ուրեմն եղբայրներ քույրեր, թեպետ դատաստանը դատապարտեց, նորից եմ կրկնում, բայց դրանով չվերջացավ, չվերջացավ ում համար, չվերջացավ այն մարդու համար, այն ավազակի համար, որը իր դատաստանը համարեց ընդունելի, համարեց ճիշտ, համարեց, որ ինքը դրան արժանի էր և այդպես էր պետք էր, բայց մյուս չարագործի համար դատաստանը չաշխատեց, դատաստանը չպարծեցավ, որովհետև մյուս չարագործը մերժեց Աստծուն, մերժեց Քրիստոսին, և դրա համար եթե դու մերժում ես Քրիստոսին, ողորմությունը քո վրա չի հասնում, բայց եթե դու ընդունում ես Քրիստոսին, ընդունում ես քո մեղքը և հասկանում ես, որ դու կորսված ես, Աստծո ողորմությունը ինչպիսի մարդ է ուզում ա դու լինես, ինչքան էլ շատ մեղքեր գործացնես, ողորմությունը հասնում ա քեզ։ Ուրեմն դրա համար նորից եմ կրկնում, ողորմությունն աշխատում այն ժամանակ, երբ որ ուրեմն մարդը ընդունում է իր հանցանքը, դատաստանը կատարվում է և դրանից հետո գալիս է ողորմությունը։ Այսինքն հետո է լինում, ոչ թե ավելի մեծ ողորմությունը, այլ պարզապես դատաստանից հետո է լինում։ Եղբայրներ քույրեր, Աստծո խոսքն ասում է, որ առաջին Կորինթացին 15:19-ը, եթե ես միայն այս կյանքի համար եմ Աստծուն հուսած, Քրիստոսին հուսած, մենք բոլոր մարդոց մեջ ավելի խղճալի ենք, բոլոր մարդոց մեջ։ Ուրեմն եթե մարդը միայն այս կյանքի համար է հուսում, որ Աստված իրան օրհնի, իր գործերը բանանի, լավացնի, կյանքը լավացնի և այլն, լավ տուն, լավ ընտանիք, լավ մեքենա, չգիտեմ, եթե քո միայն այս կյանքի համար ես Քրիստոսին հուսացած, իմացի, որ դու բոլոր մարդկանցից ամենախեսն ես, ավելի խղճալի ես։ Եղբայրներ քույրեր, դրա համար Աստված թող օգնի մեզ, որպեսզի մենք եղբայրներ քույրեր Աստծո խոսքի վրա լուրջ շատ մեծ ուշադրություն դարձնենք և վստահենք Աստծո խոսքին, և շատ հնարավոր է, որ Կորինթացիների մեջ, Կորինթացիների եկեղեցում, որ սկզբից նոր էր բանալը, կար, որ մարդ մարդի դատ էր տալիս, և Պողոս Առաքյալը քննադատում է դրանց, և ես կարծում եմ, առաջին Կորինթացին 6:7-ը և սրանով մենք ավարտենք, առաջին Կորինթացին 6:7-ում այսպես է ասում, որ ուրեմն արդարե բոլորովին հանցանք մնա այս ձեր մեջ, որ իրարու հետ դատեր ունիք,
Ինչու մանավան դուք անիրավություն չեք կրել, ինչու մանավան դուք զրկանքը չեք քաշել, ապա դուք անիրավություն ու զրկանք կնեք եւ այնալ եղբայրներուն։ Ուրեմն, սա բոլորովին հանցանք մն է ձեր մեջ, որ իրար հետ դատեր ունեք։ Հիմա ընդհանրենք, ես հայկ եղբոր հետ դատ ունեմ, պարզ ունեմ, մի բան պետք է պարզենք իրար հետ։ Ասում ասիկա բոլորովին հանցանք մն է ձեր մեջ, ում համարա հանցանք, իմ թե հայկի։ Ում համարնա, ով է հանցավոր էստեղ, ում համարա հանցանք։ Ենթարենք, ես եմ մեղավոր կամ բանն է մեղավոր, կամ հայկն է մեղավոր, բոլորովին կարևոր չի, ով է մեղավոր։ Եթե մենք իրար հետ դատեր ունենք, ապա սա հանցանք է և իմ համար, և հայկ եղբոր համար։ Եթե ես նույնիսկ արդար եմ, հայկը մեղավոր կամ հակառակը, նա իմ մեղավոր արդար մարդու համար էլ է հանցանք, որ դատի է տալիս։ Հիմա տեսեք շարունակությունը։ Եվ ասում է, ինչու նամանավանդ, ասենք զրկել է, ասենք ես հայկին զրկել եմ, հայկը դատի է տալիս, ինչու հայկը այդ զրկանքը չի կրում, ինչու ես չես կրում, զրկել եմ, հա, բայց ինչու չես կրում այդ զրկանքը, հապա ինչ ես անում, դատի ես տալիս, այն էլ եղբայրների առաջ։ Դրա համար եղբայր, ասենք թե հիմա տեսեք, ես զրկեցի հայկին, հայկը դատի տվեց, նու եղբայրների առաջ կամ ընդհանուր ասենք դատավորի առաջ, ենթարենք դատի տվեց ու շահեց։ Հիմա եկեք ավելի լուրջ մտածենք, ով շահեց, հայկը թե ես։ Ես պարտվեցի դատաստանի ժամանակ, բայց իրականում ով շահեց։ Իրականում ես շահեցի, որովհետև ինքը դատաստանի է տվել, դատավորի առաջ է տվել, ճիշտ է, ինքը ֆիզիկապես շահել է, ասենք բան, բայց Աստու առաջ կորցրել է։ Ուրեմն, թեպետ դու դատարավ, դատավորի դատաստանի ժամանակ, դատավորի առաջ շահես, բայց իրականում դա քո կորուստն է։ Ինչու, որովհետև դու Աստու խոսքը չկատարեցիր, դու Աստու խոսքը մերժեցիր, թող Տիրոջ ջանը փառավորվի։ Ուրեմն, ինչ առաջանագում ամփոփենք, որ ողորմությունը բարձրանում է դատաստանի դիմաց։ Ուրեմն, սա է նշանակում, Աստված Աստու բնությունը եւ ողորմությունը եւ Աստու բնությունը արդարությունն է, դատաստանը, այսինքն դատաստան նշանակում է, որ մեղքը չի կարող տեսնել Աստված, Աստված այնքան է ատում մեղքը, որ իր մեղքի պատճառով իր որդուն խաչը հանեց, որպեսզի մեղքի իսպար վերացնի, Աստված չի կարող մեղքը տեսնել, այնքան է Աստված ատում մեղքին, որ իր որդուն խաչը հանեց Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն, ողորմությունը պարտվում է դատաստանի դիմաց, նշանակում է, որ այո, Աստու բնությունը եւ դատաստանը, այսինքն եւ ճշմարտությունն է, եւ ողորմությունն է, եւ այս երկուսն էլ աշխատում են, բայց դատաստանից հետո, արդարությունից հետո, ճշմարտությունից հետո գալիս է ողորմությունը, եթե այդ մարդը դիմել է Տիրոջ, եթե այդ մարդը ընդունել է իր վրա դատաստան։ Եվ ես համարներ կարդամ 84 Սամոսի 11 խոսքը եւ կավարտենք։ Տեսեք Սամոսներում ինչ ասում, 84 Սամոս 11 խոսքը։ Գեներալություն 85 Սամոս, 85 Սամոս 9-րդ խոսքից կարդում եմ, արդարև իր փրկությունը մոտ է իր մեծ վախեցողներուն, իր փրկությունը իր մեծ վախեցողներուն մոտիկա, հեռու չի։ Եթե դու այսօր Տիրոջից վախենում ես, հիշիր, Աստու փրկությունը քեզ շատ մոտ է, հեռու չի, մի հեռու տեղ մի մանգա, որպեսզի մեր երկրի մեջ փառք մնակի, ողորմություն ու ճշմարտությունը իրարու պատահեցան, ողորմություն ու ճշմարտությունը իրարու պատահեցան, ավազակի դեպքում պատահեցան, թե չէ, ողորմությունը ու ճշմարտությունը, եւ ողորմությունն եղավ, եւ ճշմարտությունը։ Հիմա ասում եմ, արդարություն ու խաղաղությունը իրար համբյուրեցին, արդարություն ու խաղաղությունը իրար համբյուրեցին, ճշմարտությունը երկրի պիտի բուսնի, ու արդարությունը երկինքեն վար պիտի նայի, ճշմարտությունը, արդարությունը ու խաղաղությունը իրար համբյուրեցին, համաձայնության եկան։ Այո, եւ Աստու արդարությունը, եւ Աստու խաղաղությունը, այո, մեկը մյուսին համբյուրում են, մեկը մյուսին հակառակ չի,
Աստո դատաստանը հակառակ չի Աստո ողորմությանը եւ Աստո ողորմությունը հակառակ չի Աստո դատաստանին։ Նրանք իրար համբերում են։ Եվ ասում է ճշմարտությունը երկրի պիտի բուսնի, սա Հիսուսի մասին է, որ երկրից է, եւ արդարությունը երկինքեն վար պիտի նայի, Աստված երկինքից նայում է։ Փառք Տիրոջը եղբայրներ կուրել։ Ուրեմն թե կա դատաստան, բայց կա նաեւ ողորմություն, ում համար է ողորմությունը։ Երբ որ նա ընդունում է, որ ինքը մեղավոր է, ինքը ընդունում է, որ իր մեղքերը այնպես են, որ ինքը արժանի է այս դատին, եւ դրանից հետո գործում Աստծո ողորմությունը։ Դուք Տիրոջ ժամանակ փառավորվի, որ մենք երբեք եղբայրներ կուրել, չմտածենք, որ դատաստանը վատ բան է, եթե դատաստանը չլինի, ողորմությունն էլ չլինի։ Հասկացա՞ք, ուրեմն, թող Աստված օրհնի, ես Սուրբ Հոգով լսնի մեր սրտերը, ամեն։